Օրենսդրական փոփոխությունները աննախադեպ են։ Առաջին հերթին կառավարության կողմից հանձնարարվել է երրանցյա ժամկետում քրեականացնել ապօրինի հարստացումը, եւ մենք քրեական օրենսգիրքը հաստորեն քրեական օրենսգրքում նոր հանցակազմ ենք նախատեսել ապօրինի հարստացումը։ Այս գործիքը լրացուցիչ գործիք է իրավապահ մարմինների ձեռքում կոռուպցիայի դեմ պայքարում, մասնավորապես խոսքը վերաբերվում է հիմնականում հայտարարագիր ներկայացնող բարձրաստիճան պաշտոնատար անձանց։ Ինչ է սա նշանակում, եթե անձի ձեռբերված գույքը կամ մարված պարտավորությունները չհամապատասխանեն իր կողմից ներկայացված օրինական երկամուտներին և դրա չափը նշանակալի կլինի, այսինքն 2 միլիոն դրամը երազանցի, համապատասխան իրավապահ մարմինները կարող են հարուցել քրեական գործ որպես ապօրինի հարստացում։ Սա չի նշանակում, որ սա միակ գործիքն է կոռուպցիայի դեմ պայքարում, սակայն սա լրացուցիչ գործիք է, որը թույլ է տալիս այն դեպքում, երբ որ իրավապահ համակարգը չի կարողանում բացահայտել բուն կոռուպցիայի փաստը, այսինքն կաշառք տալը, վերցնել միջնորդությունը, այլ գործիքակազմի միջոցով, արդեն գույքի միջոցով, գույքի աճի արձանագրելով կարողանա ապօրինի հարստացում քրեականացնել կոռուպցիայի դեմ պայքարի ինստիտուցիոնալ համակարգի մասով։ Առաջինը գործող համակարգը կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդում մենք փոփոխություններ կատարեցինք եւ նախկինում 3 քաղաքասարակության ներկայացուցիչների փոխարեն 5 տեղ նախատեսեցինք հասարակական կազմակերպություններին, այն որում առաջին անգամ 2 տեղ նախատեսվեց բիզնես միավորումների։ Այսինքն կոռուպցիայի բարեփոխումների հիմնական շահառուն բիզնեսն է եւ ակնկալում ենք, որ նորմալ բիզնես միջավայրի համար բիզնեսը նույնպես պետք է խոսք կարողանա ասի, եւ ներկայումս մենք 5 անդամ ունենք ոչ պետ, այսինքն հասարակական ոլորտից, որոնցից 2-ը բիզնես միավորումների ներկայացուցիչներ։ Հաջորդ խնդիրը նախագահի կողմից նախորդ տարվա դեկտեմբերին հրամանագիր ստորագրված նոր ինստիտուցիոնալ համակարգի ձևավորման մասով, եւ արդեն որոշում է ընդունվել, որ պետք է նոր հակակոռուպցիոն մարմին ստեղծվի, որը զբաղվել է կոռուպցիայի կանխարգելման հարցերով, արդեն իսկ օրինագիծը մշակված է եւ լայն քննարկման է դրված։ Կարծում եմ մոտակա շաբաթների ընթացքում օրինագիծը կներկայացվի կառավարության հաստատմանը։ Այս մարմինը հիմնականում կանխարգելիչ աշխատանք է կատարելու, բայց առաջին անգամ նորանկախ Հայաստանի պայմաններում մենք կունենանք մարմին, անկախ մարմին, որը զբաղվելու է կոռուպցիայի կանխարգելման հարցերով։